Էլֆիկ Դավիթներ եւ Էլֆիկ Նարե։ Գիտեք մեզ ով է ուղարկե։ Այո, գրահեցիկ Ձմեր Պապիկը։ Մենք եկել ենք, որ ձեզ հետ շրջենք եւ տեսնենք, թե ինչպես են արևելյան դպրոցում պատրաստվում Ամանորին։ Այս շաբաթ Խոշորացույցի տակ արևելյան դպրոցի Ամանորյա նախապատրաստական աշխատանքներն են։ Մենք հիմա նկարում ենք ֆեյ ծրագրով զնամարդուկների դպրոցը։ Կարեք լավ, սպասում ենք ձեզ ամսի 24-ին, առավոտյան 10:30, Վերնա տանը։ Կհանդիպենք։ Կհանդիպենք։ Ողջույն, ողջույն, արևելյան դպրոցում այս տարի Ամանորը, ինչպես նկատեցիք, լինելու է գունաշատ և թելային։ Ընտանիքներում պատրաստում են, գործում են թելերից տարբեր ամանորյա խաղալիքներ, որպեսզի զարդարեն մեր ամանորյա տոնածառը։ Որ սա իմ մայրիկն է գործել, սա իմ տատիկը, իսկ սա իմ մայրիկը։ Արևելյան դպրոցում ամանորյա ծեսին պատրաստվում են մեծից փոքր, ընտանիքից միջև դպրոց, տատիկ, պապիկով, փոքրիկներով։ Համեցեք արևելյան դպրոց ամանորյա ծեսի։ Ինչպես տեսնում եք, ընթանում են դորադարի դեղադրված աշխատանքները։ Շարունակում են պատրաստվել ամանորի։ Տիկի վերևում աչ է լինում աչքերը, հա՞։ Արևելյան դպրոցի երկրորդ դասարանցիները։ Մենք այսօր ներկելու ենք տոները, քանի որ Ամանորը մեր դասարանը նրանցով սիրուն զարդարել ենք։